Եվ նրանց հետ առակներով շատ բաներ էր խոսում եւ ասում։ Ահա սերմնացանը ելավ սերմանելու։ Երբ նա սերմանում էր, սերմի մի մաստ ընկավ ճանապարհի եզրին եւ երկնքի թրջունները եկան ու կերան այն։ Մի ուրիշ մաս ընկավ ապարաժի վրա, որտեղ շատ հող չկար, եւ քանի որ հողը խորունգ չէր, իսկույն բուսավ։ Երբ արևը ծագեց, խանձվեց, եւ քանի որ արմատներ չուներ, չորացավ։ Մի ուրիշ մաս ընկավ փշերի մեջ, եւ փշերը բարձրացան ու խեղդեցին այն։ Մի ուրիշ մաս էլ ընկավ բարեբեր հողի վրա եւ պտուղ տվեց, մեկը 100-ապատիկ, մեկը 60-ապատիկ եւ մեկը 30-ապատիկ, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Սիրելիներ, մեր Տերը այս առակը պատմեց իր շուրջը համախմբված մարդկանց, եւ Աստվածաշնչի մեջ քիչ առակներից է, որ հենց ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեկնում։ Ասում է, ճանապարհի եզրին ընկած սերմը այն է, երբ որ մարդիկ չեն հասկանում Տիրոջ խոսքը։ Ապարաժի վրա ընկած սերմը, որտեղ քիչ հող կա, այն է, երբ որ մարդիկ լսում են Տիրոջ խոսքը, բայց գայթակղությունները փոքր եւ մեծ չեն թողնում, որպեսզի Տիրոջ խոսքը գործ դառնա։ Փշերի մեջ ընկած սերմը այն է, երբ որ աշխարհիկ կենցաղային ցանկությունները ընդհանրապես կենցաղը խանգարում է, որպեսզի Աստծո խոսքը մարդու մեջ պտղաբերի։ Եվ ի վերջո, բարի հողի մեջ ընկած սերմը այն է, երբ որ մարդը պատրաստ է, երբ որ մարդը կարողանում է Աստծո խոսքը լսի, ընկալի եւ բարեբեր գործ դարձնի։ Սա տարբեր մարդկանց մասին է, կարծեք թե ասում մեր Տեր Հիսուս Քրիստոս, բայց այդ տարբեր մարդիկ, հավատացեք, որ նստած են հենց մեր մեջ։ Ուրեմն մենք այսօրվա առակից, այսօրվա ընթերցվածից խորհուրդ ենք վերցնում, հետևյալն է։ Առաջինը պետք է լսենք, փորձենք հասկանանք Տիրոջ խոսքը, որովհետև ամենուր եկեղեցիներ կան եւ եկեղեցիներում Տիրոջ խոսք է քարոզվում։ Երկրորդ, Տիրոջ խոսքը լսելուց հետո թող փոքրիկ գայթակղությունները մեզ հետ չպահեն այդ խոսքը գործ դարձնելուց։ Երրորդ, թող այդ կենցաղը, որի մեջ մենք ապրում ենք, մեզ Աստծուց հեռու չտանեն, որովհետև ցավոք սրտի երբեմն մենք կենցաղին տուրք ենք տալիս։ Եվ ամենակարևորը, վերջապես լինենք այն բարի հողը, բարեբեր հողը, որ Տիրոջ խոսքը լսելով մենք կարողանանք պտուղ տալ, մեկի դիմաց 60, մեկի դիմաց 100, մեկի դիմաց 30։ Դառնանք քայլող Տիրոջ խոսք, որովհետև մենք, ինչպես Պողոս առաքյալն էր ասում, ոչ թե նամակներ ենք գրված թղթի կամ քարի վրա, այլ հոգեղեն նամակներ ենք։ Ուղղակի մենք դա պիտի հասկանանք ու մենք դա պիտի ապրեցնենք, ցույց տալով մեր սերը Աստծո նկատմամբ։